Երևանի կենտրոն և Նորք-Մարած վարչական շրջանների առաջին ատյանի դատարանն այսօր մերժեց 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից հետո իրավապահների ուշադրության կենտրոնում գտնվող 35-ամյա ընդդիմադիր Ֆելիքս Գեվորգյանի դիմումը։ Դատարանի այսօրվա որոշմամբ փաստորեն չի վերացվի հատուկ հնչական ծառայության որոշումը, ըստ որի կարճվել է Գեվորգյանին խոշտանգումների ենթարկելու վերաբերյալ քրեական գործը։ Ֆելիքս Գևորգյանի ընտանիքը, սակայն, վճռական է տրամադրված և պնդում է, որ եթե Հայաստանում արդարադատություն չհաստատվի, դիմելու են Եվրոպական դատարան։ Դատարանի այսօրվա որոշման առիթ հանդիսացած գործի նյութերի համաձայն 2011 թվականի սեպտեմբերին Ֆելիքս Գևորգյանին բերման էր ենթարկել ոստիկանության Մաշտոցի բաժնի ավելի քան 10 աշխատակից քրեական հետախուզության բաժանմունքի նախկին պետ Արթուր Գևորգյանի գլխավորությամբ։ Ակտիվիստը պնդում է, որ ոստիկանները ստիպել են, որ իր վրա վերցնի 2008 թվականի մարտի 1-ի 10 սպանություններից որևէ մեկը։ Գևորգյանը, սակայն, հրաժարվել է, ապա դրան հետևել են խոշտանգումները։ Նա պնդում է, որ ոստիկաններն իր ոտքն այրել են շիկացած երկաթով ոտքին սպիկա։ Խոշտանգումների վերաբերյալ պնդումներ կան նաև Ֆելիքս Գևորգյանին 4 դրվագով գողություն վերագրող և դատական ատյաններում երկրորդ շրջապտույտի մեջ գտնվող քրեական գործում։ Այսօր Աչափնյակ և Դավիթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում շարունակվեց քրեական գործի քննությունը։ 1948 թվականին ծնված այս գործով ՎԿ ըստ գործի նյութերի որպես ընթերակա հանդես եկած Ժորա Գալստյանը պատմեց մանրամասներ, թե ինչու են իրեն հրավիրել ոստիկանություն Ֆելիքս Գևորգյանի գործով։ Հրապարակվեց ՎԿ-ի նախաքննական ցուցմունքը, հակասությունների մասին հարցուղեց Ֆելիքս Գևորգյանի պաշտպան Ստեփան Ոսկանյանը։ Ինչի՞ մոտ գրել եք նախաքննական, որ դեպքի վայրը ուր գնան, ինչ անեն, Ֆելիքսն էր ցույց տալիս։ Հա, բայց այսօր դատարանը ցույցում տվեցի, որ մեքենայով երբ որ գնում էիք, քնիչն էր ցույց տալիս ուր գնան, որտեղ գնան։ Հա, ո՞րն է ճիշտը դրանից, քնիչն էր ցույց տալիս, թե ինքն էր ցույց տալիս։ Քնիչը ավտոբուսը էր ցույց տալիս։ Ինչ է դա գրել այդ դեպքում ցուցմունքի մեջ։ Բայց ինքը գրել է, ինքը չգրել։ Քնիչն է գրել։ Դե այդ մեկը դասը դերից ծորակները դուս եկան։ Հարցարտալու ծորակը դուս եկան։ Հարցարտալու առաջնալու առաջնորդը մոծաց։ Այս ծորակները փողը փոխարտանի եկել բան։ Մեծը մի բան է, բանտը փոխանու է, այդ տեղը քաշը քթեղը մեր բանը քիթ մտը քթա։ Դատավորը խորհուրդներ տվեց թոշակառուն թերակային։ Պարոն Գասպարյան, եթե դուք չեք ցանկանում այդ քնչական գործողությունների մասնակցել, մի գնացեք։ Ու հիմա մի եկեք էստեղ քաշեի քջերի, մի գնացեք, ինչի եք գնում։ Ֆելիքս Գևորգյանը դատական նիստի ժամանակ ասաց, թե ընթերակային փող են տվել ոստիկանության բաժնում։ Վերջինս, սակայն, չհերքեց։ Փող են տալիս իրան, ամեն գնալուց իրան փող են տալիս։ Իմ ներկայությամբ են իրան փող տվել։ Քրեականի փող տվել։ Դա խաբա է, դա քտոյ դոշ մտա։